Հինոց-Մինդայի տարածաշրջանում գյուղատնտեսական աշխատանքների եռուն շրջանն է։ Աշնանային վարուցանքը շարունակվում է ամբողջ թափով։ Տարբեր գյուղերում հողագործներն օգտվում են բարենպաստ եղանակային պայմաններից՝ հողը մշակելու և գարնան առատ բերքի հույսով աշնանացան մշակաբույսերի ցանք իրականացնելու համար։ Քանի որ մենք կապրենք գյուղերում, գյուղական պայմաններին պիտի հարմարվենք։ Ժողովուրդը կարտոֆիլի բերքը հավաքել են, գարին հավաքել են, հետո սկսեցին աշնանացան ցորեններուն մասին մտածելը, որպեսզի գարնան մարդիկ չունենան պրոբլեմներ, քանի եղանակները, պայմանները թելադրեն, որ մարդիկ պիտի ապրուստի միջոցները հայթայթեն, ուրեմն սկսել են աշնանացան ցորենները ցանել, վարել, գարնան համար պատրաստել գարնան հողերը, կարտոֆիլը ցանելու, գարին ցանելու համար։ Գյուղում ապրող մարդկանց համար միայնակ աշխատանքի աղբյուրը, ապրուստի միջոցը հողագործությունն է։ Էդ է պատճառը, որ ժողովուրդը անընդմեջ կաշխատի հողերուն հետ, պատրաստեք իրենց տարեկան ապրուստը, հայթայթեք իրեն ապրելաձևը, որպեսզի պրոբլեմի առաջ չգային։ Գյուղատնտեսներն այս օրերին հիմնականում կատարում են հողի նախապատրաստական աշխատանքներ՝ վարժ, սերմերի ընտրություն և ցանք։ Տեխնիկայի օգնությամբ մշակում են մեծածավալ տարածքներ, իսկ որոշ գյուղերում աշխատանքներն իրականացվում են ձեռքով։ Այս շրջանում առավելապես կատարվում է ցորենի և գարու ցանք, ինչպես նաև որոշ վայրերում կերային մշակաբույսերի սերմնացան։ Վարել են, արդեն մեր արդը վարել են։ Երկու հատն է վարել են չնայած։ Ցանել չենք հələ, բայց ասենք աշնանացան չենք եղել։ Աշնանացան է, գարնանացան է, էդի ինչով կոչվի։ Ինչ ասեմ, լավ է, թանկնոց է մեկ չեմ, բայց ինչ անենք, ստիպված։ Ստիպված պահենք մալ, խոզ կպահենք, մս կարի, հա։ Ցորեն է կցանեմ, բայց ես չեմ ցանել ցորեն։ Կարի է հասնածնորը։ Այս տարի շատ ուժեղ է, լավ է։ Եվ թոնայինը այս տարվա առանց թոնային չորացուն է, լավ է, շատ լավ է։ Ժողովուրդը ինչ ասեմ, հասուց բերքը տանել տուն։ Տարածքի գյուղացիները վստահ են, որ աշխատանքների ճիշտ կազմակերպումը և ժամանակին կատարված աշնանային ցանքը կարևոր հիմք է լավ բերք ապահովելու համար։ Աշնանային վար ու ցանքն այսպիսով ոչ միայն հերթական աշխատանք է, այլև գյուղացու հույսն ու հավատը առատ բերք ունեցող գարնան նկատմամբ։